Բարևներ, Ժող ջան, այս վիդեոյում շարունակում ենք խաղալ Brawl Stars ու Ժող ջան, այս վիդեոյում ավելացնելու ենք իմ ակաունտի պրայմները, ստեղ ես լիքը պերսոնաժներ եմ նախապատրաստել, որ պետք է իրանց հանենք պրայմ։ Իսկ դուք, եթե կհավանեք այս վիդեոն, չմոռանաք անպայման դնել լայքերը, բաժանորդագրվել և սեղմել զանգակին։ Չմոռանաք follow լնեք նաև իմ TikTok-յան ակաունտին, որտեղ ակտիվ եմ լնում, շուշուտ եմ անում լայվեր, խաղում ենք տարբեր խաղեր, սիլկեն կլինի ապիսանիայում։ Առաջինը եկեք սկսենք El Primo-ից։ Տակ էս սունդուկը քանդենք։ Էսով է բազը։ Բազին շպրտեցինք այն կողմ։ Всё, երկուսին էլ սպանեցինք մեր ուլտաներով։ Տակ էս սունդուկն էլ եկալ ենք։ 6 հատ պուստ ունենք, շատ լավ է արդեն։ Ջոգինգ ինչ է կատարում, Արմենիա։ Սրան էլ սպանեցինք։ Էս էլ վերցնենք ու ելնենք որսի, տենանք ում ենք սպանում, արդեն 8 պուստ ունենք։ Էն են։ Թռանք սրանց վրա։ Մի հատ էլ սրան, всё։ Վերջ։ Պլյուս 12։ Մեր ակաունտի պրայմները դարձավ 29 հատ։ Հաջորդ պերսոնաժը, որին մենք հանելու ենք պրայմ, էդի Մոնա Ժող ջան, ու ստեղ Բրոկ ընկել է մեր հետևից, ոնց տեսաք, բայց ինքը թռավ գնաց։ Դա գնանք սրանց ոնց ենք սպանելու։ Օպա, արա սաղ պատրոնները կպնում է։ Թողենք, թող կյանքերներս լցվի։ Սպանեցին մեր թմակցին, ելնենք վերև, սաղ ստեղ են։ Տակ, հասանք Բրոկի վրա, մինուս Բրոկ։ Դավեցի սրան էլ, օպ, չկարցանք, արա դրան է խփենք, գոնե, Սեմը խփեց դրան, շատ լավ է։ Տակ, զգուշ, 3, 2, 1։ Всё, հետ եկանք։ Короче, топ 2։ Սրան պետք է խփենք։ Օպ, ելանք, ելանք, ելանք։ Տանք հեռու, որ ուլտաները չգցի մեր վրա։ Թող ընթող մի քիչ կյանքերս լցվի։ Всё, լավ, Սեմը սպանեց Սպայկին։ Պլյուս 12, միանգամից դուրս են գալի։ Վերջ, Մոին էլ հանեցինք պրայմ ու արդեն ունենք 30 հատ պրայմ, Ժող ջան։ Հաջորդ պերսոնաժը, որին մենք հանելու ենք պրայմ, էդի Ֆրենկն է, Ժող ջան, ոնց տենում եք։ Ու մենք Ֆրենկով հիմա ստեղ փորձում ենք Սպայկին խփենք, բայց ինքն էլ մեր վրից էլի լիքը ուրոն հանեց։ Իջնենք ներքև։ Շատ լավ է, արդեն ուլտա էլ ունենք։ Ու մեր ուլտեն չկարացանք նենց անենք, որ նորմալ կպնի։ Արստե։ Всё, մինուս։ Օ, բուլը, արա։ Թռնենք գոնե։ Հասցրեցինք մի կերպ փախնենք։ Բոտերի դեմ ա գցե, չեմ ջոկում։ Ոնց որ, մի տեսակ շատ թույլ են խաղում։ Խոսքի բուլը կարար մեզի շատ հեշտ խփեր, բայց չգիտես ոնց չխփեց։ Հələ ելնենք վերև, տենանք այնտեղ ինչ ա կատարվում։ Սպայկը սաղին մորթում ա վերևը հենց։ Մեռավ Սպայկը։ Դավայ, Էդգար, դու պետք ա խփես դրան։ Օ, Էդգարն էլ չխփեց դրան։ Գեյլին պետք ա ոչնչացնենք։ Արա, հոպ, մի վայրկյան էլ գոնե Էդգարը հետ գա։ Դավայ, դավայ, Էդգար։ Դավայ, դավայ։ Так, մնաց Կարլը, բայց հեսա Էդգարը Կարլին էլ կխփի։ Всё, էս կատկեն Էդգարի շնորհիվ եղավ, որ հաղթեցինք։ Ֆրենկին էլ անեցինք Prime, մեր ակաունտի Prime-ները դարձավ 31 հատ։ Ժողովուրդ ջան, հաջորդ պերսոնաժը, որին մենք անում ենք Prime, էդի Կաձեն է։ Так, սկսում ենք։ Այսինքն պրծավ հենց նոր, ինչը սկսենք, եթե մեռանք։ Ну, ոչինչ, լավ։ Всё, էդ եկանք խաղ։ Եվ ունենք ընդամենը մի boost, ինչը շատ-շատ վատ է։ Այնա, ներքևը էլի սունդուկ կա, այդքան պիտի քանդենք, գոնե մի քիչ boost կունենանք։ Վերջ, երկու boost ունենք։ Top 3։ Մեյսի, արա, էդի շատ տապուռ ա, բայց всё, էդ դրան խփինք։ Եվ տենանք ովքեր են մնացել մեր դեմ։ Հոպ, արա, ընդ են, 12 boost Ռիկո։ Որ ուզենք, էդ դրանք խփենք, չնայած հեն արդեն խփեց, արա, մեր թմակիցը, խոսքի, մալաջեց։ Էլի մեր թմակիցը խփեց Ֆենգին, մալադեց։ Всё, ժողովուրդ ջան, Կաձեին էլ հանեցինք Prime ու հիմա մենք ունենք արդեն 32 հատ Prime։ Այժմ ռինգ է դուրս գալիս Պիրսը, մեր հզոր պերսոնաժներից մեկը, որին մենք պետքա հանենք Prime, սրանք վերցնելով։ Եկանք, էս ով էր ներքևից կրակում, արա։ Հոպ, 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 արա, հոպ, արա, հոպ, արա, Քոլտ, լավն ես, Քոլտ։ Всё, էդ եկանք, ժողովուրդ։ Տենք ես աստե ինչ ա կատարվելու։ Так, սրան սենց։ Չկպավ, արա, այն մեկը։ Դզեց, էս ինչքան boost կար, արա։ Всё, էդի տե մեռավ։ Մնացին սրանք, հա։ Էս այս մեր սունդուկները, բաները եկալ են, թող արագ մեռնեն։ Всё։ Պիրսին էլ հանեցինք Prime։ Պիրսին էլ հանեցինք Prime։ Հիմա ունենք 33 հատ Prime արդեն։ Հաջորդ պերսոնաժը, ժողովուրդ ջան, որին մենք հանելու ենք Prime, էդի Piper-ն ա, ուստեղ միանգամից սկսել ա բոյը, Մորտիսի հետ ենք խաղում։ Այդ պերեզայրատկա անենք ու այս վերևի սունդուկն էլ քանդենք։ Սրանք ուրդուց եկան, արա։ Հələ կայնենք մի հատ թող։ Так, Spike։ Չկպանք, արա։ Մորտիսը սաղին աջ ու ձախ փրթելով եթում է։ Էն արա, Ֆրենկին է սպանեց։ Top 3-ը, մենք 9 boost ունենք։ Հələ եկեք, եկեք։ Հələ գանք ստեղ։ Հենց սրանց է խփենք։ Всё, դրան խփինք։ Մնաց այսի։ Իա, վտանգավոր, արա։ Всё, լավ, Մորտիսը ուլտա արեց, այդ դրան էլ խփեց։ Piper-ին էլ հանեցինք առաջին Prime ու մեր ակաունտի Prime-ները դարձավ 34 հատ։ Ժողովուրդ ջան, հաջորդ պերսոնաժը, որին հանում ենք Prime, էսի ա։ Так, ու տենանք ստեղ Աշը եկավ։ Всё, Աշին խփինք։ Գնաց սրան էլ խփենք։ Давайте մի հատ էլ ենք կպնում։ Всё, էդ էլ մեռավ։ Սունդուկները վերցնենք։ Հələ հելնենք վերև, տենանք ով կա, չկա։ Հոպ, հոպ, արա, ընկավ մեր հետևից։ Всё, 7500 урон հանեց մեր ուլտան։ Էս ինչ ա ստեղ կատարվում, այնա սառացրեց Դինամայկը դրան։ Հոպա, հոպ, հոպ, սրան է պիտի խփենք։ Շատ վատ ա, մեր թմակցին է սպանեցին։ Մինուս Warren, մնաց էս մեկը։ Всё, դրան էլ խփինք։ Մենդիին էլ հանեցինք առաջին պրայմ, ու հիմա մենք ունենք 35 հատ պրայմ։ Դամենով ենք խաղում, Ժող ջան, Դամենին պետք է հանենք պրայմ, բայց փոխեցի դրեցի սոլո շդ։ Դնանք սոլո շդ-ով ինչ ենք անում ստեղ։ Սենց։ Ելնենք ըստ դրանց մոտ հələ։ Արի, դու արի, այնտեղ Վոլտն է, Վոլտին խփին, մնաց Եվան։ Էսի սենց։ Ֆեինգ, թռանք Ֆեինգի վրա։ Ես ո՞ր փախավ, արա Ֆեինգը, իր արելի։ Բոտերի դեմ ա մեզի գցե, ոնց ես հասկացա։ Էն են, ներքևն են, տոպ 2 մնացինք, Էմզի դեմ մնացինք։ Всё։ Էս ինչ ուժեղ ենք խաղում, սա բոտերին սպանեցինք արա։ Արդեն ունենք 36 հատ պրայմ։ Հաջորդը, Ժող ջան, Մինային ենք հանում պրայմ։ Էս սունդուկը քանդենք։ Ռիկո։ Всё, մինուս Ռիկո։ Ստեղ լիքը սունդուկներ կան, հա, ոնց չօգնի։ Նու տոպ 3 ա արդեն։ Մեթան կես էլ վերցնենք։ Մաքս։ Հա, բոտերի դեմ ա գցե явно։ Ավելի լավ, հեշտի մեջ մեր համար հանեցինք պրայմ սրան։ 37 հատ պրայմ։ Ֆանտաստիկա։ Ժող ջան, այս վիդեոյի վերջին պերսոնաժը, որին մենք հանում ենք պրայմ, Մեյսին ա։ Սկսենք արագ-արագ էս սունդուկները քանդել։ Մեյսին են որ լրիվ բայց ա, շատ ուժեղ պերսոնաժ ա։ Օպ, բայց պետք ա նենց անենք, որ չմեռնենք, արա։ Սկեսի արդեն մեզի գցես տուպիկ էս Ռիկոն։ Արա, թող անցնենք, արա։ Всё, մինուս Ռիկո։ Ստեղ էլ Էլ Պրիմո կար, ոնց հիշում եմ, թե ստե չի։ Չէ, նավսյակի բերեք հələ թողեն կյանքերներս լցվի, չգիտեմ Էլ Պրիմոն ուր ա գնացել։ Սենց, վա, էս ա Էլ Պրիմոն։ Всё, Էլ Պրիմոյին էլ մորթինք։ Հոպ, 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 արա Ջեկի լավ էլի։ В общем, պլյուս 5։ Եվ մեր ակաունտի պրայմները, Ժող ջան, դարձավ 38 հատ։ Այս վիդեոյում մենք ավելացրեցինք 10 հատ պրայմ մեր ակաունտին։ Ու Ժող ջան, ես ստեղ հավաքած լիքը ռեսուրսներ ունեմ, նու մի խոսքով լիքը բաներ։ Ու էս սաղ մենք հիմա կվերցնենք, բացելու ենք 3 հատ լեգենդարնի պրիզ։ Տակ մտնենք ստեղ։ Էս ա մեր մի հատ լեգենդարնի պրիզը։ Տակ էս հələ տենանք սվերխրետքի ու բացենք լեգենդարնի պրիզը, տենանք ինչա տալիս։ Էս ինչ տվեց, արա։ Մեյսիի վրա շատ թույն սկին տվեց։ Շատ լավ ա, Brawl Pass-ի սկին ա տվել, ոնց չոգա, դզեց։ Հիմա մտնենք ստեղ մեր մյուս լեգենդարնի պրիզը բացենք։ Տենանք ինչ ենք հանում։ Ինչ որ գիպերզարյադ տվեց մեզի։ Տակ 100 բլինգ, 100 հատ աչքի էսի լա, 1000 մանետ, էլի 100 բլինգ, 100 հատ կրեդիտ։ 200 մանետ։ Մի քիչ սկին։ Էմզի վրա հավայի բան տվեց։ Եվ մյուս լեգենդարնի պրիզը նորմալ բան այս անգամ գոնե։ I might be armless, but I'm in no way harmless. Նոր չհանինք մենք էս սկինը, չջոգա։ Էս երկրորդ անգամ է տալի նույն սկինը։ Դե այն մեկը թե այն մեկը ուրիշի վրա էինք հանել։ Հեսա կնայենք, լավ։ Սա կտենանք, հենց սրանք վերցնենք։ Բայց ինչքան գիտեմ, այտենց հնարավոր չէ, որ մի սկինը եթե հանել ենք, էլի հանենք այդ նույն սկինը։ Так, 4 հատ միֆիկ։ Ափսոս լեգա չընկավ։ 500 հատ մանետ, սես բան էր։ 500 հատ է կրեդիտ։ Լույն էլ վերցրեցինք։ Նովի լեգենդարնի բայց։ Calm down, everyone. Պարզվեց, որ մենք Մեյսի վրա ենք հանել այդ սկինը, նու սկինը չէ, սկինները, որովհետև մենք հանել ենք այդ նույն սկինի ոճի մեջ երկու հատ տարբեր գույնի սկին, ժող ջան։ Տարբեր գույների կա, ոնց ես հասկացա, ու մենք երկու գույնն էլ հանեցինք։ Մեկը էսի ա, Armed and նու, ready. մեկն էլ էս մեկը, բայց դե էսի շատ ավելի սիրուն է, էլի, էս մեկը։ Այս վիդեոյի համար այսքանը, եթե հավանեցիք, անպայման դրեք լայքերը, բաժանորդագրվեք ու սեղմեք զանգակին։ Պականեր, ժող ջան։